Թվացյալ երջանկությունից իրականից ընդառնող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսաբաց լուսամուտներից ներս, բարև ձեզ, դուք միացել եք երկրի TV 1 Talk Show-ին. 2017 թվականի ապրիլի 10-ին, ժամը 14:17-ին, Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարություն ահազանգ ստացվեց, համաձայն որի այրվում էր երկհարկանի տուն։ Վահագնաձորում բռնկված կրակը ոտքի էր հանել ողջ գյուղին, այրվում էր Մարտիրոսյանների տունը։ 20-25 տարեկան հարսները գոռալով ճչալով ջուր էին կրում։ Մի անտանելի տեսարան էր։ 4 ժամ տևած հրդեհը մոխրի վերածեց տունը, լորվա ընտանիքի անդամներին, Արթուրին, կնոջն ու երեխաներին թողնելով առանց տանիք։ Մենք էլ էինք ուզում մի քիչ մարդավայել ապրենք, բայց դրան էլ չհասանք։ 16 տարի անվասայլակին Արթուրը չի էլ պատկերացնում, թե ինչպես է ընտանիքը ոտքի կանգնելու։ Վահագնաձորի ապրիլյան դեպքերի և Մարտիրոսյանների հարցականներով լի հետագայի մասին երկրի TV 1 Talk Show-ի տաղավարում։ Կրակի մեջ կիսաբաց լուսամուտներից ներս, թեժացող կրակի մեջից Արմինեն կարողացավ փրկել թե իրեն և թե ամուսնուն, եկեք լսենք այս ամենն առաջին դեպքով։ Արմինե Մարտիրոսյանը գալիս է մեր տաղավար։ Բարի երեկո։ Համեցեք, խնդրեմ։ Բարևձեզ։ Տիկին Արմինե, իրականում ինչպես է տեղի ունեցել դեպքը, ուր էիք, ինչով էիք զբաղված։ Ամուսիններով տանն էինք, ամուսինս բազմոցին պարկած էր, հեռուստացույցեր նայեմ, ես լվացա անի մոտ գործ էի անում, դորը հաց էի պատրաստվում, է խմոր էի արել, հաց պետք է թխեի, պատրաստվում էի նույնիսկ լողանալու մտնեմ, լավ էր, որ չէի մտել լողանալու, որովհետև այդ ինչ-որ ստացվեց այդ ամեն ինչը, վարկյանական եղավ, ես մինչև ձեն տվեցի Արթուրին, մինչև ես տեսա, այսինքն զգացի տեսա։ Նախնական զրույցում դուք պնդել եք, որ ներքին ձայնը ձեզ ասում էր մի արա որևէ քայլ, մի գնա։ Անընդհատ, հա, ես ասում եմ առավոտվանից վեր էի կացել, ուզում էի լողանայի, բայց էլի անընդհատ ձգձգվում էր, հա չէի մտնում, ասում էի դե լավ, այս մեկն էլ անեմ նոր, այս մեկն էլ անեմ նոր։ Դուք հուզված եք, ինչը միանգամայն հասկանալի է, շատ կարճ ժամանակ է անցել։ Դեպքից մեր նկարանող խումբը եղավ Վահագնաձոր գյուղում, որտեղ և գտնվում է տունը, եկեք տեղափոխվենք, տիկին Արմինե, դուք մեզ պատմում էիք տեղում այն ամենը։ Այնքան արագ ստացվեց, երևի թե քամին էլ ներգործեց իրանում։ Փոհանոց էր կոչվում, ես մի փոքր տեղն էլ ննջասենյակ էր։ Դա ես այնտեղ ջրի մոտ գործ էի անում, այդ սկսվել է այս մասերից։ Սեղանը ստեղ էր դրած, ասես թեքված դուրս եկա էլի, որ արդեն վրես էր թափվում։ Մեր դուրս գալու հետ երևի մի հաշված վարկյաններ, հարևանները արդեն հավաքվել էին, ջուր, բան, ինչ որ անելու էր, մենք ինձ զորով քաշտալով տարան, ամուսնուս էլ սայլակից բռնած իջացրեցին, մեր իջնելու հետ արդեն շիֆրները արդեն մեր գլխին էին թափվում։ Երեթե ժողովուրդը հենց նմանատիպ դեպքերում է, որ մի հայտնի ֆրազ է օգտագործում, թշնամուս անգամ չեմ կամենա։ Ռոպեների ընթացքում է կրակը սկսել, ինչպես եք նկատել, ոնց զգացիք, որ մի բան այն չէ։ Ճտոց լսեցի, բայց ուշադրություն չդարձրի, որովհետև մի հատ փոքր թուլա ունեինք, ինձ թվաց կամ ցելաֆոնակթել այդ ճրճրացնեմ կամ թուղթա, այտենց որ տեսա չէ ավելի ոնց որ բան, էլի մի բան ոնց որ ինձ հուշեց լակող կերքը դնա, բարձացրեցի գլուխս, տեսա արդեն այդ կոմից ճտճտոցը ավելի ա ուժեղանում ու արդեն զգացի, որ կրակի չէ, մուր չկար կրակի, հենց այդ արդեն լույսերը բաներ տենց տեսա էլի,
Առաջին քայլը ո՞րն է եղել, որ առաջինը այն է եղել, որ ես ձենտվեցի, վայ Արթուր, այդ բանով, որ ինքը նախ դուրս գա, հետո ինձ ղեկավարի, ես միշտ ինքնստինքյան մարդ անում եմ, այն ինչ որ սկզբից ինքը ճիշտ է համարում, այն որ առաջ գա ինքը ու ինձ ասի, բայց ես այդ ընթացքում հա ձեն եմ տալի, համ դուրս եմ գալի, որ ինքն էլ առաջ գա, որ ջուր բերեմ կամ բան։ Ամուսինս առաջ սայլակին նստեց, եկավ ու ճված, որ հարևանին ձեն տուր, դուրս գալուս հետ ես համ ձեն եմ տվել, ես էլ իրան եմ ասեմ, դու էլ զանգի այն մի հարևանին, անունները տալիս եմ, դու զանգի Գևորգին, ինքն ասմա դու ձեն տուր Գազոյին, դուրս եմ եկել, ձեն եմ տալի ու ասմա խողովակը բեր ջրի, համ ձեն եմ տալի, համ վազում եմ, այդ խողովակն եմ բերեմ, դրսում ջուր ունեինք, բերեցի, միացրեցի, ինքը արդեն այդ ընթացքում դուրս էր եկել Հայաթի վրա ու զանգում էր այդ ընթացքում, լավ էր որ դուրս էր եկել ինքը, ես որ խողովակը բերեցի, ջուրը միացրեցի ու պահում եմ, ջրի շիթը բարակ էր, չէր հասցնում բարձրանար, ու նորից ուղեղս աշխատեց, գնացի բաղնիքի ջուրն էլ փակեմ, որ ջուրը ուժեղանա, բայց մինչև այդքան նարեցի, պահում եմ, արդեն այդ ընթացքը Մարտուրը ձենա տալի, դուրս արի, արդեն հարևաններն էլ են հավաքվել, բայց էլի պնդած, որ ես մի բան այդ կողմից ջուրը հարմարեմ, որ պահեմ։ Բնական է, դուք փորձում եք փրկել ամեն ինչ։ Մինչև վերջի վարկյան ուզեցել եմ, ես ներսից հանգցնեմ, բայց տեսա, որ արդեն եթե մի վարկյան էլ ուշացնեմ, դա արդեն ինձ վրա է թափվելու։ Ես խողովակը էլ չեմ հիշում, խողովակը ձեռքիս եմ դուրս եկել, թե թողել եմ զորով, այս սենց սեղանի մոտով սենց հարած դուրս եկա, թե չէ, այդ արդեն դա վրա էր թափվել։ Կրակը տևել է 4 ժամ եւ 4 ժամվա ընթացքում ավիրել այն ամենը, ինչ տարիների ընթացքում այս ընտանիքը կուտակել էր։ Հարևաններից մեկը, ով առաջին իսկ գրոպեից տեղում է եղել, Տիկին Գրետա Հարությունյանը եւս մեզ մոտ է եկեք, դիմավորենք նրան էլ։ Բարի երեկո, Տիկին Գրետա, որ պահին դուք հասակ և որն էր առաջին տեսարանը, ինչը բացվեց ձեր աչքի առաջ։ Ես տանն էի, ձայներ լսեցի, դուրը բացեցի, դուրս եկա, արդեն կրակը բռնկվել էր, վազեցինք Արմինեին, արդեն ուշագնաց, իջացրեցինք մեր հայատ, նանից հետո օգնեցին Արտուրին իջացրին, բայց ներս մտնելու էլ հնարավորություն չունեինք, որովհետև ամբողջովին բռնկվել էր տունը, ոչ մի բան չհանեցինք, բաց հարձակապես, ոչ մի բան, այն ասենց տանից հանել ենք։ Քիչ առաջ տեսանյութում, Տիկին Արմինե, խոսեցիք քամու մասին, իրականում այդ օրը ուժեղ քամի է եղել, ինչը նպաստել է հրդեհի տարածմանը, որ դուրս եկանք, ինձ արդեն իջացրեցին իրանց հայաթը, տենց մի քիչ ներքևի վրա, դա արդեն պարզ երևում էր, բոցը բռնկվելու հետ, այդ տան առաջի մասից, որ բռնվելա, դե նայեմ, ես հարևաններն էլ ջուրը արդեն, որը դույլով, որը շլանքներով ամեն տանից քաշած, բայց դա էլի զգացվում էր, որ քամին ու սենց մի անգամից հատենց հասցրեց էլի ու ամբողջը տարածեց։ Երբ հասան օգնության մասնագետները, հրշեջ բրիգադները, 25-30 րոպե հետո շատ շուտ եկան, դե տարածքահագին հեռու է, մեզ համար շուտ էր, նույնիսկ ճանապարհները լավը չի, բայց իրանք ժամանակին հասան, բայց արդեն ոչ մի բան չկարողացանք անենք, ոչ մի բան։ Տունը նոր վերանորոգված է եղել, ճիշտ է։ Ճիշտ է, աղջկաց հարսանիք պետք անեինք, աշխատեցինք, մաքրեին, վերանորոգեցինք, մի քիչ ինչքան որ կարողացանք, որոշ իրեր առան, փոխեցին, կահույք, ուզում էինք ամեն ինչ սիրունեղներ։ Ես հիմա նայում եմ ձեզ, Տիկին Արմինե, տեսնում եմ ձեր մի կետի վրա հառած հայացքը, անընդհատ շփոթված մտքերը ցրված են, ու ամեն ինչ պարզ է, թե որքան էլ եք դուք կարողացել հավաքվել հրդեհը հաղթահարելուց հետո, այն ձեզ մոտ դեռ աչքի առաջ է, ոնց տեսնում եմ։ Ես երևի այդ պահին ավելի ակտիվ էի, քան դրանից հետո, ես այդ ժամանակ ասում էի, պահեք գրակը, հա, ես աշխատում էի, տեսա, որ արդեն էլ մեր տունը հնարավոր չի փրկել, ես խնդրում էի, ասում էի, մենակ աշխատեք գրակը, հենց պահեք, հարևաններին չգնա, գոնե վարվեց, գոնե հարևաններին չգնա։
հաստակարգ իրավիճակներում տիպիկ հոգեբանական առանձնահատկություն, որ մարդկանց մի խումբ կամ մոբիլիզացնում է բոլոր ուժերը, գերբնական ուժով կարծես օժտված լինի մարդը այդ պահին, ամեն ինչ անում է, որպեսզի այդ իրավ ավելի տեսանելի, ավելի ընկալելի, ավելի ակտիվ եւ ավելի հանգամանալից է գործում, քան սովորական պայմաններում։ Եվ շատ դեպքերում կողքից երբ պատմում են այդ իրավիճակում քո արածների մասին, ինքդ չես հավատում, որ դու դա կարող ես անել։ Գեր մոբիլիզացված ուժերի մասին է այստեղ խոսքը, բայց ինչ խոսքն է հիմա, երբ որ մենք տեսնում ենք Արմինեին, արդեն այդ հետ տրավմատիկ իրավիճակի մեջ է հոգեբանական առումով, որտեղ դա ցնցում է մարդու համար, փլուզում է ամբողջ կյանք աշխատել, ամբողջ կյանք կուտակել եւ մի վարկյանում կորցնել, սա նաեւ կյանքի իմաստի կորստի է հանգեցնում։ Էդիկին գրետա, Արմինեի մոտ նախնական զրույցում ասում էիք, որ շատ անհասկանալի է իրավիճակը եղել, նա իրեն չի կարողացել ղեկավարել։ Ինչ կերպ էր դրսևորվում դա։ Շատ վատ էր, էլ դա ինքը նևրոզ է տարել ամուսնու այս դեպքից հետո, ոտքերը կտրելուց հետո ինքը նևրոզ տարավ։ Այս դեպքերն էլ հետո անընդհատ ոնց որ իրան ճնշում են։ Իսկ երբ է ամուսնու դեպքը եղել։ 16 տարի։ 16 տարի։ Իրականում տիկին Արմինեն հենց 2001 թվականից վերցրեց ամբողջ ծանրությունը ընտանիքի եւ այսօր զարմանալի չէ, որ նա տղամարդ կնոջ է նմանվել։ Փոքրիկ դադարից հետո մեզ է միանում նաեւ նրա ամուսինը։ Բոլոր ներկաները սարսափ, ցավ եւ ափսոսանք են զգում կատարվածի համար, իսկ տանտերերը ուզում են հասկանալ, ինչպես շարունակել կյանքը։ Սա կիսաբաց լուսամուտներն է, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ 2017 թվականի ապրիլի 10-ին, ժամը 14:17-ին Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարություն ահազանգ ստացվեց, համաձայն որի այրվում էր երկհարկանի տուն։ Վահագնաձորում բռնկված կրակը ոտքի էր հանել ողջ գյուղին, այրվում էր Մարտիրոսյանների տունը։ 20-25 տարեկան հարսները գոռալով ճչալով ջուր էին գրում։ Մի անտանելի տեսարան էր։ 4 ժամ տևած հրդեհը մոխրի վերածեց տունը, լորվա ընտանիքի անդամներին, Արթուրին, կնոջն ու երեխաներին թողնելով առանց տանիք։ Մենք էլ էինք ուզում մի քիչ մարդավայել ապրեինք, բայց դրան էլ չհասանք։ 16 տարի անբասայլակին Արթուրը չի էլ պատկերացնում, թե ինչպես է ընտանիքը ոտքի կանգնելու։ Վահագնաձորի ապրիլյան դեպքերի եւ Մարտիրոսյանների հարցականներով լի հետագայի մասին Երկրի TV 1 թոք շոուի տաղավարում։ Կրակի մեջ կիսաբաց լուսամուտներից ներս մենք վերադառնալով հերոստատեսային տաղավար հիշեցնում ենք ձեզ կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին, Հայաստան եւ Family Rescue Fund-ի մասին Միացյալ Նահանգներ։ Մենք միասին ենք, որպեսզի կարողանանք օգնել այն ընտանիքներին, ովքեր դժվար կացության մեջ են եւ ձեր օգնության կարիք ունեն։ Այս ընթացքում մեզ միացավ նաեւ պարոն Արթուրը, Մարտիրոսյան, բարի երեկո, պարոն Արթուր։ Դուք ինչ եք զգում մինչև կնոջ ձայն տալը, կար ինչ-որ մի բան, որ ձեր ուշադրությանն էր արժանացել։ Մոտ մի շաբաթ հրդեհից առաջ ճոշ գործ էր ունեի դրսում անելու, չէի ուզում տանից դուրս գամ, ինչ-որ մի բան պահում էր, չգիտեմ ինչ, տանից չէի ուզում դուրս գամ։ Դուք նույնիսկ այս վիճակում տանից դուրս գալով փորձել եք հանգներ տալով ձեր ուժերի սահմաններում եղածին չափով մարել հրդեհը։ Ինչ էիք դուք անում, Արթուր։ Հրդեհի պահին ես միջև իմացա, որ արդեն վերևից առաստաղից վառվում եմ, պարկած էի հեռուստացույցի դիտում, կինս ասաց, որ առաստաղից արդեն կրակ էր թափում։ Եկա միջև սենյակից դուրս եկա, փորձում էի սկզբից փոքր ամանով ջուր վերցրի, որ շփեմ, որ հանգցնեմ, չստացվեց։ Հետո խողովը կասեցի, բեր, ճշումը թույլ էր, ջուրը չէր հասնում առաստաղին։ Վեր լանելու բան չկար, առաստաղը պլաստմասից էր, շուտ բռնկվեց, արդեն թափում էր առաստաղը։ Այսինքն դուք լուրս սպասում էիք նայելով, թե երբ է ի վերջո կրակը խժռելու այն ամենը, ինչ դուք տարիների ընթացքում վաստակել եք, որքան էլ որ
Ցավալի է, բայց փաստը մնում է դա։ Դուք ամեն ինչ արել եք, բայց ոչինչ իզորու չի եղել ձեր միջոցներից կիրառած պայքարելու այդ չափ ուժեղ հրդեհի դեմ։ Տվյալ պահին ի վիճակի չէի, ինչ-որ բանով օգնելու, մնում էր հարևաններին զանգել, կանչել, ու զանգեցի հրշեջ Հայան, ընկերոջս ասեցի, որ մեքենա ուղարկի։ Դեպքի վայր մեր տեղեկություններով շատ արագ հասել է նաև Վահագնաձորի գյուղապետը, պարոն Էդիկ Եղոյանը, մեզ հետ ունեցած զրույցում նա այսպես հիշեց միջադեպը։ Արդեն ճգալով գոռալով բնակիչներին հասեք օգնեք եւ մենք էլ անձամբ ես էլ հետները վազելով գնացինք եւ նույն ժամանակ բոլոր շինարարները տեսակին շինարարություն ունեն բոլորը միահամուռ իրանց տեխնիկաները կանգնացնելով դուրս են գալի հետներից վազելով գնացինք հասանք ինչեւ հասանք ընդամենը ձեռքով ոչինչ հնարավոր չէր անել ընդամենը զանգել վազելու պահին զանգահարել են 911 պահանջել են որ օգնության գան մարդիկ անմիջապես իմ արձագանքը գրանցել են երկու հաշվարկ են ուղարկել բայց այդ հաշվարկը միևնույն է մինչև տեղ հասներ ասենք ահագին ժամանակ կանցներ որը չնայած մեր ճանապարհներից ելնելով կարելի ասել որ լավ ժամանակին եկան հասան 35 րոպեում եկան հասան բայց այդ 35 րոպեում արդեն բանաբանից անցել էր այրվել էր ամեն ինչ ընդամենը մեր օգնությունը այն եղա որ մենք քրկեցինք իրանքից կառույցները թե հարևանների թե իրենց անձամբ դիմել ենք մարսպետին դիմել ենք մեր պատգամավորին դե իհարկե նոր ա եղել իրանք իհարկե պատասխանները առայժմ չկա մեր գյուղապետարանը կօգնի, բայց ասենք մեր բյուջեի սղության պատճառով ընդամենը ժամանակի հարց ունենք, այդ ժամանակը մի երկու ամսվա մեջ մենք էլ կօգնենք պարտադիր։ Ես առաջարկել եմ իմ տանը իրանք բնակվելու, բայց իրենց հարազատ ավելի մարդկար ճիշտ է, համայնքում չէր, Վանաձոր քաղաքներ իրանք առաջարկեցին եւ իրանք համաձայնվեցին, որ ես ընթացքը բնակվեն այնտեղ։ Ու որտեղ է հիմա ձեր ընտանիքը, ինչ հարազատի տանը, գյուղապետն արտահայտվեց։ Քրոջս տանն ենք ապրում, տունը ազատա, միամսից երևի իրանք կգան, հետո կտեսնենք։ Ձեր տղան ձեզ հետ այսօր չի ապրում, Դանիելը, երեք երեխաներից միակը, ով ձեզ հետ պիտի ապրեր։ Տիկին Գրետա, ձեր տանն է։ Մեր տանն է։ Այո, որպեսի գնա դպրոց։ Դպրոց գնալու համար մեր տանն է մնում։ Իսկ դուք Վանաձորում եք, քրոջ տունը Վանաձորում է։ Երեխան համակերպվում է, որ առանց մայրիկ հայրիկի է։ Դժվար է համակերպվում։ Մի շաբաթ դե չգնաց էս։ Փորձում ենք, որ երեխան ամեն ձևի հարմարվի, դասերից հետ չգնի։ Քանի տարեկան է տղան։ Փոքրն է, ամեն փոքրն է 13 տարեկան։ 13 այդ ժամանակ ինքը տարածքում է եղել, թե դպրոց եւ այլն այդ ժամանակ։ Տամից հեռու էր մի քիչ։ Ուզում եմ հասկանալ, որովհետեւ երեխայի վրա էլ բավականին ծանոթ կլինի։ Լավ էր, որ տանը չէր, որովհետեւ պատկերացնում եմ, թե կարող է այդ խուճապի մեջ, չգիտեմ, որտեղ մտներ, ինչ աներ։ Որտեղ է եղել երեխան այդ ժամանակ։ Հորը խնդրեց, ասավ, կթողած գնամ Սինդրիկի։ Թողել էիք, ոնց ասկաց։ Հա, թողել էր ու հարկասլու, որ թողել էինք։ Տիկին Արմին է, դուք որ պատմում էիք ձեր տան հրդեհի մասին, ես հիշեցի մեր տան հրդեհը, 93 թվականին, երբ որ մութ տարիներ էին, պատերազմի մեջ էինք, գիշեր ամբողջ ընտանիքով քնած, այն որ 10 րոպեով հարային լույս էին տալիս, այնքան բարձր լարումով էին տվել, որ 10 րոպեվա մեջ մեր տունը ամբողջովին ձեր տան օրիներ ընկել։ Ու ես որ այսպես ձեզ լսում եմ, ես ապրեցի այդ ամենը, որ դուք եք ապրել այսօր, ու գիտեք Փարք Տիրոջը, որ բոլորդ ողջ եք։ Այն տարիներին կհավատակ ոչ մեկ չկանգնեց մեր կողքին, մենք ընտանիքով դեկտեմբերի 1, պատկերացնու եք, ինչ ցուրտ, ոչ մի պայման չկար, լույս չկար, նավթով էինք տականում, ու մենք Փարք Աստծո, այսօր երեխաներս փոքր քնած, եթե մայրս այդ ինտուիցիայով չարտնանար, մենք բոլորս քնած էինք մնալու։
Եվ չնեղվեք, այսօր մեր ազգը այնքան լավ կանգնած է իրար կողքի, եւ ես համոզված եմ, այս հաղորդումից հետո այնքան ձեզ աջակցողներ են կանգնելու, բոլորս ուսուսի կանգնելու են, եւ դուք չեք զգալու ձեր այրված տան կարիքը, նոր ավելի լավ տունեք ունենալու, չնեղվեք, կարևորը, որ դուք բոլորդ ողջ եք մնացել, ձեր աղջկա հարսանիքն է կլինի, այսօր իմ տղաները եղել է, արել են, այո, տեսնում եք, ամեն տխուր արի, թող լինի այս հրդեհը համարեք, որ երևի մի պատահարեց եղավ ու անցավ, Փառք Աստծուն, որ ողջ եք, մեր ազգն էլ կանգնում, այսօր այնքան մենք լավն ենք, բոլորս նենց կանգնում ենք իրար կողքի, ես ասում եմ, այն տարիներին մենք մենակ դեկտեմբերի 1 ու բոլորս դրսում, բայց անցանք այդ օրերը եւ լավ օրերը շատ են լինելու։ Հիմա դուք արդեն փառք կարող եք տալ, քանի որ գիտեք այդ ճանապարհը դժվարին, բայց արդեն անցած ու գուցե ձեր օրինակը ավելի օգնի ընտանիքին։ Ես որ լսում եմ իրենց, ասենք 93 թիվ դեկտեմբերի 1 մութ տարիներ պատերազմ, որ ոչ մեկ չէր էլ մտածում, որ ինչ-որ մեկին պետք է գնա օգնի բոլորիս ուշքն ու միտքը բանակներ, նենց որ մենք ձեր կողքին ենք, բոլորս ձեր կողքին ենք, ինչով որ կարող ենք։ Շնորհակալ եմ Տիկին Մանուշակ, մեր կողքին է նաև այսօր մեր մշտական գործընկերը Վանաձորից, Էդվարդ Արզումանյան։ Էդվարդ, դեպքի մասին որքան շուտ տարածվեց խոսակցությունները մարզում։ Իրականում դեպքից ժամեր անց արդեն խոսակցությունները տարածված էին, հատկապես տեսարանը էլ ավելի սարսափելի եղավ, երբ որ նման ընտանիքի բնակարան այրվեց, այստեղ միանշանակ նշանակված են արդեն, ինձ թվում է, փորձակնություններ, որոնք կտան առաջին հերթին կարևոր հարցերի պատասխան, թե ինչից է առաջացել հրդեհը։ Իդեպ մենք դրա պատասխանը դեռ չունենք, քանի որ չկա պաշտոնական պատասխան այդ։ Դրանից հետո հավանաբար, եթե որևէ կառույցի մեղքով առաջացած լինի, ապա նա պետք է եւ պատասխան տա ստացված իրավիճակի համար, իսկ միջ փորձակնությունների պատասխաններ կամ մեղավորներ փնտրել է առհասարակ։ Այս դեպքում պետք է կոնկրետ հստակ գոնե որոշ ժամանակահատվածով այս մարդկանց համար բնակարան վարձակալվի, որպեսզի ընտանիքի անդամները ցակուցելով ամեն մեկը միտեղ չապրի։ Հիմա Արթուրի քույրը արտերկրից գալու է, այս մարդիկ, չգիտեմ, տղան այնտեղ է, աղջիկը այնտեղ է, գոնե համայնքի բյուջեից կամ պետական մարմինները պետք է ինչ-որ քայլեր ձեռնարկեն, որ այս մարդկանց ժամանակավոր կացարանի հարց լուծեն, հետո արդեն մտածեն այս մարդկանց բնակարանը։ Գյուղապետի կողմից իրականում եղել է տան ապաստանելու այդ առաջարկը։ Դեր հրդեհի ժամանակ։ Եվ ձեր քրոջ հետ, եթե չեմ սխալվում, գալու է նաև ձեր մյուս աղջիկով, այս պահին գտնվում է քրոջ ընտանիքի հետ Կիպրոսում, արտագնա աշխատանքի, այսինքն երեխաներից մեկը եւս վերադառնում է ու դուք եւս մեկի հետ տարածք լուծելու խնդիր ունեք։ Պարոն Արթուր, ուզում եմ անդրադառնալ 2001 թվականին, ինչից հետո փոխվեց ձեր կյանքը եւ դուք սայլակին եք։ Ինչի արդյունք է, ինչ դեպք է դա եղել։ Իմ մեքենայով ավտովթարին եմ ընթարկվել 2001 թվականի սեպտեմբերի 9-ին։ Աշխատանքի բերումով հարևան գյուղ էի մեկնում, մեքենայով խոտ բերելու ճանապարհին, անասնակեր բերելու ժամանակ ճանապարհից ընկավ ձորում։ Ասում են Տիկին Արմինե, դուք լուրն իմանալուց հետո չեք էլ հավատացել, որ նման դեպք է կարող պատահել։ Հա, ես լրջության աստիճանը չեք դիտակցել։ Այդ տիպի լրջության չէ։ Ես մտածում եմ, հա, ինչ որ մի կոտրված մի բան, այսինքն դե տենց ասեցին, հիմա երևի թե չգիտեմ ինչ վիճակի մեջ եմ եղել, այդ պա չեմ էլ հիշում, ո՞նց եմ գնա, ում հետ եմ գնացել, ինչով եմ գնացել, չեմ հիշում ոչ մի բան, բայց այդ պահին, որ ասել են, ես այդ տիպի սենց լրջության չեմ հավատացել, չէ։ Սկզբնական շրջանում փորձել են մի ոտքը գոնե փրկել ձեր, մեկ ու կես ամիս բուժում Վանաձորում, դրանից հետո Երևան, բժիշկներ, բուժ հաստատություններ եւ այդպես շարունակ։ Փորձել են պրոթեզավորում նույնիսկ անել մեր տեղեկություններով։ Ամիս ու կես Վանաձոր հիվանդանոցում եմ եղել, հետո բերեցին Երևան Երևանի հիվանդանոց աջ ոտքս փրկելու համար։ Ամիս ու կես պայքարեցին, չստացեց, ես անձամբ ես իրանց խնդրել եմ, որ հեռացնեն ոտքը։ Էլ հնարավոր չէր դիմանալ ցավային։ Դրանից հետո պրոթեզարան, այստեղ հայ-ամերիկյան պրոթեզարան ունել, պրոթեզ պատրաստել, բայց տեղանքը, հարմարություն չկար, պրոթեզով ինչ-որ տեղ տեղաշարժ։
սալյակի վրա ավելի հարմար։ Դուք բավական ակտիվ եք եղել միջև այս դեպքը, կահույքագործությամբ եք զբաղվել, անասնապահությամբ եք զբաղվել, հողագործությամբ եք զբաղվել, սպորտով եմ զբաղվել միջև այդ։ Անասուններին էլ ստիպված եք եղել վաճառել, այսինքն ձեր փոքրիկ ֆերման, որը դուք ունեիք, ինչը ձեզ ավելի գուցե ուժեղ էր դարձնում, մի փոքր ավելի հնարավորությունների տեր էր դարձնում, դա ինչի՞ չպահեցիք։ Իք չէ, Արմինե չէր կարող, կինս չէր կարող այդ քանը։ Դե այդքան շատը ես մենակով էլ չէի կարող անել, բացի այդ էլ ասենք քիչ-քիչ որ պահել ենք այդ շատը քիչ-քիչ վաճառելով, որ տնտեսական մեր կարիքները հոգանք։ Իսկ նրանից հետո արդեն որ այդ շատից հետո, բայց մենք էլի պահել ենք, ես ինքս երկու մոզ եմ պահել, կովչեկովից կթելու չեմ կարող, բայց մոզին պահել ենք սեզոնին, ամառային սեզոնին, որ էլի ձմեռը բան չանենք, մորթել ենք էլի մեզ մար մի գույք, մի բան կամ մեր ընտանեկան։ Սա կարծում եմ հաղորդում է ճիշտ է տխրության մեջ, բայց միաժամանակ մարդասիրության։ Եվ ամբողջ այս ընտանիքը եւ շրջապատվածը, եւ ընտանիքի պատմությունը, եւ ընտանիքի անցյալը եւ ներկան շրջապատված են մարդկանցով, ովքեր փորձել են իրենց ուժերին ներածի չափով այս ընտանիքի կողքին լինել։ Միաժամանակ նաեւ ընտանիք, որը կարծես թե համեստությամբ շատ է առանձնանում, եւ հիմա մենք ունեցել ենք դեպքեր, որ ինչ ձևով են գալիս, ինչ ապրումներով են այս ամենը պատում, բայց դուք փորձում եք այն մինիմալը ներկայացնել, որպեսզի մենք ավելորդ կարծիք կամ ավելորդ խոսակցություն կամ ինչ-որ մի բան տեղիք չտակ։ Իրականում փառքու պատիվ ձեզ, թող ձեր նման ընտանիքները միշտ այս երկրում լինեն, այս արմատներին ամուր կարճած լինեն, եւ կարծում եմ, որ Տիկին Մանուշակը շատ ճիշտ ասաց, որ հիմա բոլորը բոլորին պետք է օգնեն, եւ ժամանակն է, որպեսզի մենք, ես միշտ ասում եմ, որ այդ թասիբի այդ բանը ունենանք, որպեսզի կարողանանք մեր այս ընտանիքների կողքին ենք, ով ասաց, որ այս ընտանիքը ինձ օտար է, նրանք էլ իմ բարեկամներն են, նրանք էլ իմ ազգակիցներն են։ Որպեսզի ձեզ համար հստակ լինի եւ ավելի պատկերացնելի, նրանք հիմա հեռուստատեսային տաղավարում են, գուցե շփոթված են այն աշխատանքային օրերը, որ մեր խմբագրությունն անցկացրել է ընտանիքի անդամների հետ, մեզ մի զարմանալի հանգամանքի վրա կենտրոնացրեց, նրանցից եւ ոչ մեկը նյութական որևէ իրի կորցնելու մասին չխոսեց, ինչը մեր փորձառության մեջ ամենայնպես գերակշռող մեծամասնություն է մյուսրից հյուրերի դեպքում։ Նրանք անընդհատ Փառք էին տալիս Աստծուն, որ Աստված իրենց կյանքն է պահել եւ իրենց ընտանիքից որևէ մեկը վնաս չի կրել հրդեհի արդյունքում։ Արմինե ջան, նաեւ ես էլ հա մի փոքր բան, ուրեմն դուք որ սկսեցիք խոսել, հա երևի բոլորի մոտ էր դա նույնը, մի տեսակ ոնց որ դուք հասկանում եք, որ մենք բոլորս խոսելուց լավ ենք, բայց եղեկավ են պահը, երբ որ ամեն մեկը երևի մտովի ապրեց իր ապրածը, նմանատիպ, կարողա դա հրդեհ չի եղել, բայց կարողա մոտիկի կորուստ է եղել, որը ան վերադարձա ի տարբերություն բանի, եւ մենք նույնիսկ ես կարամ իմ մասին խոսել, ես չէի կարողանում որևէ բանով ձեզ արձագանքի հազիվ էին զսպում, ու երբ որ մի փոքր ինչ ծանոթացա ձեր պատմության հետ, ես հասկացա, որ այն ինչ որ եղավ 2001 թվին ու դու կարողացաք դա վերապրել եւ կառուցել եւ ստեղծել այն ամեն ինչը, ինչը հիմա ժամանակավոր տարավ հրդեհ, ձեզ բռնել հնարավոր չի, որովհետև դուք դա կարողացաք հաղթահարել։ Այն մեկը շատ ավելի ծանր բան էր, որովհետև կար կորուստ, հա, կար կորուստ, որ ձեր ամուսնու առողջությունից գնաց, հա, եւ նաեւ հիմա արդեն այն պահն է, եւ այն ժամանակ դուք մենակ եք, իսկ հիմա դուք մենակ չեք, դուք հիմա շրջապատված եք, դուք ստեղ եք եկել, դուք եկել եք ձեր հարևանուհու հետ, հա, դուք հասկանում եք, որ կան մի գլուխ մարդիկ, ովքեր որ ուղղակի նույնիսկ բարի խոսքով ձեզ կարող են օգտակար և պիտանի լինել, ես չգիտեմ 2001 թվին դուք ինչ եք ապրել և ձեզ մենակ եք զգացել, թե չէ, հիմա կա ամենակարևոր պահը, որ դուք մենակ չեք, և ամենակարևորը, հա, այնա, որ դուք հիմա պետքա ձեր առողջությանը հետևեք, որտեղ երբ որ դուք կունենաք կարգին տուն, շնորհիվ նաև այս հաղորդմանը, դուք հիվանդ չմտնեք այդ տունը, ձեզ պահեք, որովհետև հիմա դուք գտնվում եք այդ եզրին, հա, որ դուք կարող եք այդ առողջության և հիվանդության միջև, հա, այսօրվա և
պարոն Մուրադյանը մի քանի անգամ ասեց, եւ մենք ենք դա տեսնում, որ դուք մի տեսակ ոնց որ ձեզ չեք գտնում, դուք ձեզ կորցրած եք, մի կորցրեք ձեզ, արդեն հոգնել ենք պայքարելու, այո, դուք հիմիկվանից այ մտածեք, տեսեք Լիլիթը ասեց ստրեսային, հա, այդ պոստտրավմատիկ ստրեսի, այդ պոստտրավմատիկը ինքը կարող է ձեր առողջությունից տանել, այ պետք է ամեն ինչ անենք, որ չտանենք, եւ կարեւոր է, որ այս ընթացքում ձեզ միանան բարեկամները եւ աջակցության հնարավոր բոլոր տարբերակները ձեր կողքին լինեն։ Մենք զրուցեցինք նաև ձեր եղբոր պարոն Արտուր Եգորի հետ, Մարտիրոսյան, ուշադրություն դեպի էկրան։ Բոլորս էլ համարյան վիճակին ենք, ասենք ով ինչով կարողանում, հա, ասենք կարա օգնի կամ բան, ասենք ոնց կստացվի, ասենք կենցաղային կարանք օգնենք, բան ասենք, բայց հիմնականում ինչ-որ կապիտալ տուն սարքելում, հա, ասենք դա մենք չենք կարա, ասենք ինչքան կարանք կօգնենք, ասենք աշխատուժ ֆինանսապես ինչքան կարանք, բայց դա ասենք դա մեծահռելի ծախսերի հետ է կապված, ասենք տունը նորից վերասարքվի, նորից վերանորոգվի, դա պրոբլեմ չի ասել իրա մնալը, ընդհակառակը իրանք են դեր ձանք հենց այդ հրդեհ մանորը, որ տեղափոխվեն ստեղ, ասենք ինձ մոտ ասենք կվարծիրա, ասենք չի կարող այնտեղ հարմարվել։ Ընտանիքը օրինակելի եւ միայն ակնածանքի խոսքերով է շրջանառվում հարևանների կողմից, դիմավորում ենք նա Էռա Հակոբյանին, հարևանուիներից եւս մեկ ուղևորվել է մեր տաղավար այսօր։ Բարի երեկո, դուք էլ րոպեների ընթացքում պատահարի օրը տեղ հասած մարդկանցից մեկն եք, դուք որ րոպեին եք տեղ հասել։ Մենք տանն էինք, տեքրը սելա մեզ հարևան, տեքրը զանգեց ամուսնուս, ասավ շուտ արա հասի Արտուր Անստունը, այրվում ա, տենց ամուսինս դուրս թռավ, մենք էլ հետևից, արդեն հասանք, որ գրիշը տանիքը ընկավ տան մեջ, նստեց տունը։ Դուք նախնական զրույցում անընդհատ ասում էիք մի բառ, որ դուք այս ընտանիքին գյուղում բոլորդ հավեսով եք նայել։ Հա, ես։ Ինչ է դա նշանակում։ Շատ էի հավանում։ Իրենց տուն։ Լավ տուն էր, շատ, ամեն ինչը, թվում էր, թե ամեն իր իրատեղն ունի այդ տանը, ասենք պիսմնի սեղանա կամ ինչ-որ տմբուշկայա կամ մեբել, ամեկը իրատեղը շատ սազում էր։ Դա նրանց աշխատանքի արդյունքն է եղել, անող դնող ժողովուրդ են, շատ աշխատասեր ժողովուրդ են, Արտուր էս վիճակի դեռ աշխատում է։ Տիկին Արմինե, ձեր ամեն մի խոշոր այսպես միջադեպից հետո մի լավ բան լինում է տանը, 2001-ին հաջորդեց 2003-ը և 2003-ին դուք ասում եք, որ դա խորհրդավոր երազն էր, ինչը ձեզ բերեց այստեղ, կպատմեք այդ օրը, այդ միջադեպը և ընդհանուր առմամբ այդ ամենի հետ կապված։ 2003 թվականին տղասացումել, որ երազով եմ ունեցել, այսինքն արդեն երեխան կար, բայց անվան հետ կապված, որ նկատի ունեք, դուք հղի էիք, գիտեք, որ լույս աշխարհ է գալու, նոր հղի էի, նոր էի իմացել, որ հղի եմ, ու դեռ մտածում էի, չգիտեմ, ես ոնց պիտի լինի այս վիճակով, Արտուրի դեպքը նոր էր տեղի ունեցել, հա, այսպես բերել, չբերել, ու իհարկե ճիշտ արտահայտություն չի բերել, չբերելը, բայց ու երազ տեսա, որ անունը պետք է սրբի անունը, այնց հրեշտակ եկավ ու հրեշտակի հետ մեկտեղ բարձր տիրոջ ձայնը, որ անունը պետք է դնեմ Սարգիս, բայց ճիշտն ասած այդ երազի հետ ես զրուցում եմ, ասում եմ, վայ, բայց չեմ ուզում Սարգիս, որ մեծանակ ասեն կամ մեծանա, կանչել ու ցեղնեն պտի ասեն Սաքո, չեմ ուզում անունը կրճատեն, ասեց դե ոնց որ սենց ասեց դե լավ Հովանես, վայ, ասում եմ դե էլ պտի ասեն Հովո, հա, ոնց որ երազի մեջ է տիրոջ հետ ներող եղնի, բայց ոնց որ կռիվ տալ ու ցեղնեմ, ասում չէ, տեն չեմ ուզում, սենց չեմ ուզում, հետո սենց մի հատ կտրուկ արդեն խիստ ձայնով ասեց Դանիել, կտրուկ, ու էլ ոչ մի բան, ոչ ձայն, ոչ ես խոսացի, ոչ էլ ոչ մի բան, հիմա
ես ընդհանրապես երազները դժվարությամբ եմ լույս հանում ու հիշում։ Հիմա երազից մեջ մտածում եմ, ասում եմ, բա ոնց որ զարթնեմ, կարող ա մոռանամ անունը, բա ոնց հանեմ, ասում եմ Դանիել Վարուժանով կհիշեմ։ Դան ու հիմա զարթնեցի սենց մի անգամից, վեր թռա ու ամուսնուս վեր կացրեցի, որ ինքը հիշի, որ Դանիել անուն են պետք ա դնենք։ Արմինե ջան, բայց պատմությունը ունի իր ավարտը, որը ավելի հետաքրքիր, երբ որ արտնացել է, չի հիշել Դանիել թե Վարուժան այն ամենայնիվ։ Հետո երկար ջանքերի արդյունքում։ Դե ես հետո հասկացա, որ եթե սուրցն այն ասել, ուրեմն Դանիել։ Ես ուզում եմ ասել, Արմինե ջան, եթե դուք ես սիտուացիայի մեջ, այս վիճակի մեջ, դուք կարող եք այդպես կատակով խոսել, ես արդեն ճիշտ ասած, եթե սկզբից ես շատ լարված էի ձեր ապագա առողջության համար, ես հիմա մի փոքր հանգստացա, որովհետև ես հասկանում եմ, որ դուք այդ ամեն ինչը, կատակը ինչ է, կատակը դա ուղեղի արտացոլումն է, չէ՞, կատակասիրությունը, հա, եւ մենք երբ որ հասկանում ենք, որ դուք այս ծանր վիճակի մեջ նաև կարող եք կատակով ինչ որ բաներ պատմել, դուք այն նույն ձևով էլ շատ հանգիստ վիճակով կարողանաք իհարկե օգնությամբ մանավանդ կիսաբաց լուսամուտների ձեր վիճակներից դուրս գալու։ Ես չեմ կասկածում։ Կարճատև դադարից հետո մենք կվերադառնանք Մարտիրոսյաններին եւ կրակի բերան ընկած տան մանրամասներին։ Կամքի ուժով նրանք շարունակում են պայքարել այն ամենի համար, ինչ չունեն։ Սա կիսաբաց լուսամուտներն է, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ 2017 թվականի ապրիլի 10-ին, ժամը 14:17-ին Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարություն ահազանգ ստացվեց, համաձայն որի այրվում էր երկհարկանի տուն։ Վահագնաձորում բռնկված կրակը ոտքի էր հանել ողջ գյուղին, այրվում էր Մարտիրոսյանների տունը։ 20-25 տարեկան հարսները գոռալով ճչալով ջուր էին կրում։ Մի անտանելի տեսարան էր։ 4 ժամ տևած հրդեհը մոխրի վերածեց տունը, լորվա ընտանիքի անդամներին, Արթուրին, կնոջն ու երեխաներին թողնելով առանց տանիք։ Մենք էլ էինք ուզում մի քիչ մարդավայել ապրեինք, բայց դրան էլ չհասանք։ 16 տարի անվասայլակին Արթուրը չի էլ պատկերացնում, թե ինչպես է ընտանիքը ոտքի կանգնելու։ Վահագնաձորի ապրիլյան դեպքերի և Մարտիրոսյանների հարցականներով լի հետագայի մասին երկրի TV1 թոք շոուի տաղավարում։ Կրակի մեջ կիսաբաց լուսամուտներից ներս մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար, հիշեցնելով ձեզ կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին Հայաստան և Family Rescue Fund-ի մասին Միացյալ Նահանգներ։ Մենք միասին կարող ենք օգնել նաև այսօրվա մեր հյուրընկալած ընտանիքին։ Կատարեք առցանց նվիրատվություն, ծանոթացեք նրանց պատմությանը այցելելով երակի WFRF.am։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Եվ վերադառնալով փորձենք ամփոփել Լիլիթ։ Ուրեմն շարունակելով Տիկին Ծատուրյանի խոսքը, ես ամբողջ ընթացքում հետևում էի Արմինեի հույզերին, ռեակցիաներին, այն դեպքում, երբ որ խոսվում էր ընտանեկան որևէ հաջողության մասին, հարաբերությունների մասին, Արմինեի մեջ կարծես մի այսպես լույս էր արթնանում, հա։ Ես համոզված եմ, որ Արմինեն այս պահին ամենաշատը ունի հուսադրության կարիք, այսինքն կողքի մարդկանց կարիք, ովքեր որ հույսի դռների մասին, հա, կարող են խոսել Արմինեի հետ, հույս տալ, բայց ես ուզում եմ, Արմինե ջան, որ այնուամենայնիվ այդպես է լինելու։ Ուզում եմ, որ այդ ներսի հույսը ձեր միջից արթնանա, լավատեսությունը արթնանա, դա դառնա ձերը։ Այսինքն միայն չփայլատակեք այն պահին, երբ որ կողքից մարդիկ կասեն այդ մասին։ Դուք ապրեք այդ դիրքորոշումով, հավատակ, որ ձեր առջև անպայման լուսավոր դռներ են բացվում։ Անդրադառնալով երազների մեկնաբանությանը, հա, երազները ունեն մեզ հուշող, բացահայտող շատ մեծ եւ նշանակալից ֆունկցիա։ Այսինքն այն պահերին, երբ որ մենք կարող ենք հայտնվել մոլորության մեջ կամ մեր պահանջները այդքան լավ չհասկանալ, չգիտակցել, ինչ է կատարվում մեր իրական կյանքում, երազը հուշում է մեր հաջորդ քայլը որն է լինելու, որը որ տեղի ունեցել նաև
ձեր հաջորդ երեխայի ծնունդի հետ կապված։ Եվ ամփոփելով խոսքս ուզում եմ ասել, որ հաղորդման վերնագրին ես միշտ ամեն անգամ ուշադրություն եմ դարձնում։ Կրակի մեջ վերնագիրը թող փոխարինվի հույսի մեջ, շողի մեջ, լույսի մեջ։ Ես հավատում եմ, որ այդպես լինելու է ձեր ընտանիքի հետագա ապագան։ Եվ ես մի հարց եմ ուզում, մենք այսպես բոլորս ցանկացանք, բոլորս մաղթեցինք, բայց միաժամանակ կարելի է մի քանի կարևոր հանգամանքներ ճշտել։ Կոնկրետ ձեր այդ շինությունը հիմա վերանորոգվելու հնարավորություն ունի, թե ոչ, պատերը կայուն են, թե ոչ։ Դա պիտի մասնագետներ են այն։ Ամենևին մասնագիտական ոչ մի եզրակացություն այս պահի դրությամբ մենք մեր ձեռքի տակ չունենք, քանի որ դեռ չկա դրա պաշտոնական վարկածը եւ դրա մասին տեղեկություն։ Այս դեպքում էլ կարծում եմ էլի ժողովուրդն է հաղորդումից հետո նրանց կողքին կանգնելու։ Ամեն անգամ մենք համոզվում ենք դրանում։ Լավ, ուրեմն։ Մենք սպասենք, որ այդ ժողովրդի շարքին կպատկանի նաև այս անգամ պատկան մարմինների զորերը։ Շատ լավ կլինի։ Ինձ հետաքրքիր է, թե ժամանակի տարածության էս խնդիրը ինչով է պայմանավորված, եթե դա լուծում չի գտնում։ Եվ ինչի չեն կարողանում առնվազն տարական այն բաները, որոնք որ կարող էին անալիզ անելու ընթացքում ձեզ որևիցե պատասխան տալ, եւ իմանան, եթե կարող է սմարթը հնարավորություն ունի իր տունը տանիքը սարքելու։ Դուք ժամանակ չեք տալիս կամ ինչ որ մի բան չեք լուծում, որ էս մարթը դրանով ուղղ որպես ուղություն Վերցնի եւ շարունակի, ինքը իր տունը գնա սարքի։ Ես իր հետ գնամ իր տունը սարքեմ։ Ինչի մասին է խոսքը։ Ուրեմն խորհուրդ տալուց բացի ես կոնկրետ երկու գործնական գործով կզբաղվեմ։ Նախ Դանիելի հետ ես շատ կուզենամ հանդիպել, անպայման իր այդ զրուցել, որովհետեւ հաստատ իր մոտ որոշակի կլինի հոգեբանական խնդիրներ։ Երկրորդը ձեր նևրոզը կբուժեմ, այդ էլ իմացեք դրա, այդ կապված խնդիր չկա։ Բայց քանի որ ես էլ բանակցելու հետ լավ եմ, այդ Սինդրիկից թթուկը դնեք մի հատ, որ կան։ Ես անկեղծ ասած հուսով եմ, որ դուք այն ամենը, ինչը շփիտով էիք կարողանում արտաբերել, մեր հաջորդ հանդիպմանը կլինի կարմիր թելը մեր բոլոր խոսակցությունների։ Եվ որքան էլ որ մեր փորձագետներից հիմնական հորդորն անում էին ձեզ, Տիկին Արմինե, պարոն Արթուր, ես չեմ մոռանում, որ տան տղամարդը դուք եք, որովհետև առաջներ դուք չեք մոռացել դրա մասին եւ արել եք ամենը ձեր ուժերի սահմանում եւ դրանից միայն նաեւ դուրս։ Ես ուզում եմ, որ առաջինը առողջություն ունենաք եւ երկրորդը արդեն միասին կարողանանք անել այն շենտունը ձեզ համար, որին այդքան երկար սպասել ձգտել էիք, մի քանի ժամում կորցրեցիք, բայց ինչպես ասում են, դեռ երկար կյանք ունեք, հաջորդը առջևում է։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար։ Եվ իմ խնդրանքն ու կոչը եւս մեկ անգամ, եթե դուք ունեք հնարավորություն, օգնեք մեզ օգնելու այս ընտանիքին։ 060 50 33 17, նույնիսկ մի մտածեք, մեկ լուման կարող է էական նշանակություն ունենալ այս ընտանիքի համար։ Իսկ եթե արտերկրում եք, ապա օգտագործեք մեր պաշտոնական կայքը երակի wfrf.am։ Կհանդիպենք ցտեսություն այսօր այսքանը։ Կիսաված լուսամուտերի YouTube-ի ալիքը շարունակում է աշխատել ձեզ համար։ Եթե դեռ բաժանորդագրված չեք մեր ալիքին, սեղմեք այստեղ։ Եթե ուզում եք այցելել մեր պաշտոնական կայքը նվիրատվություն անելու համար, frf.am, սեղմեք այստեղ։ Եթե դեռ չեք դիտել վերջին տեսանյութը, ապա այն ձեզ համար հենց այստեղ է։